Մեկ հարցել, դուք ինքներդ Արցախում եք եղել, ընդհանուր առմամբ նաև որպես ազգային ժողովի փոխնախագահ հետևել եք տեղում, հա, ինչ է կատարվում, ընդհանուր առմամբ ինչ ինֆորմացիա կարող եք փոխանցել, ինչպիսին է իրավիճակը, ինչպիսին է ոգին նաև մարտական։ Ես կարող եմ ասել, որ պատերազմը, որը որ ունի այդքան մեծ ծավալ, ունի իր խնդիրները, ունի իր դրական կողմերը, ես կարող եմ ուրախացնել մեր համակարգացիներին, որ այսօր արդեն է դրական կողմերը շատ ավելի շատ են, և կարելի ասել են տրամաբանությունը, են անսպասելիությունը, են մտքի մեջ անհավատ վիճակը, որ սա իրոք կատարվում է, սա իրոք երաշ չի, արդեն անցել է, և կոնկրետ գործողություններ են տեղի ունենում, և կարող եմ ասել, որ մեր բանակը, մեր տղերքը ու մեր կամքը բավականին բարձր մակարդակին է գտնվում, և մենք դա ապացուցում ենք նաև թշնամու մրթին տալով արդեն բավականին երկար։ Պետք է նաև արձանագրենք մի բան, որ ի սկզբանե էլ հայ զինվորը, Հայաստանը, Արցախը, Արցախի զինվորը կանխել է ու կասեցրել է մի բան, որը որ թշնամին ուզեցել է անել, այն է թշնամու տրամաբանությամբ իր անկախության օրը ինքը պատրաստվում էր նշել Ստեփանակերտ քաղաքում, և պատրաստվել է շատ արագ պատերազմ, արագ բլիցկրիկ անելու մի պլան, որը որ մեր տղաները կանգնեցրել են և կասեցրել են, և պատերազմը մտել է շատ ավելի, այսպես ասած, ձգվող և կարելի ասել ծամծմվող մի փուլի մեջ, հիմա մենք ենք, մեր սարերն են և մեր զինվորներն են, որոնք որ կանգնած են ու վստահեցնում են բոլորին, թող որևիցե մեկը, թե դուրսը, թե ներսը, չէ ոգևորվի, որևիցե բանից, բնական է, ալիք է եղել հարձակման, Թուրքիայի մասնակցությամբ, ահաբեկիչների մասնակցությամբ, այդ ալիքը բնական է, կարող էր և բոլոր պատերազմների ժամանակ, ինչ որ հաջողություններ ունենալ, բայց որևիցե մեկը կրկնում եմ, թող դրանից չոգևորվի, մեր թշնամիները, թող դրանից չոգևորվան, վեր չոգևորվեն, նենց որ սպասենք լավ լուրերին, իսկ դրանք ես ձեզ խոստանում եմ լինելու են ու լինելու են շատ։ Պարոն Սիմոնյան, ՀԱԿ-ին դիմելու անհրաժեշտություն տեսնում եք, թե ոչ, Ռուսաստանի ինքնության հնարավորությունները սպառված են, արդյոք դիտարկվում է, օրինակ, Չինաստանի Հանրապետության, Հնդկաստանից օգնություն կամ փոխգործակցության տեսակներ, որովհետև որքան հասկանում ենք Եվրոպայից և Ամերիկայից, այն ինչ որ ունենք, այդքան էլ լինելու, ոչ ավելի։ Ուրեմն, առաջին իսկ օրվանից բոլոր հնարավոր ուղություններով կատարվում են աշխատանքներ, այդ աշխատանքները կատարվում են իհեճուկս ամեն ինչի, այսինքն որևիցե բան հաշվի չի առնվում, նկատի ունեմ, ասենք ինչ-որ մեկին ավել ինչ-որ բան խնդրելու կամ ինչ-որ մի քանի ժամ կամ մի ամբողջ օր ավել աշխատելու, որևիցե բան չի կանգնացնում ու չի խանգարում, այդ բոլոր ուղություններով աշխատանք կատարվում է, և մեր ցանկությունները և իրողությունները հաճախ չէ, որ համընկնում են, ես նկատի ունեմ մեր ազգի ցանկությունները, ինչ վերաբերում է դաշնակիցներին, կոնկրետ երկրներին, այսօր մենք ունենք մի գործընկեր, որը որ ամեն ձևով մեզ աջակցում է, և այդ աջակցությունը դուք ինքներդ տեսնում եք հայտարարությունների և նույնիսկ ուղիղ խոսքի ձևով, դա Ռուսաստանի դաշնությունն է, որի համար ես շնորհակալություն եմ հայտնում մեր գործընկերների, ինչպես նաև կարող եմ նշել Ֆրանսիայի մեր գործընկերների աջակցությունը և Ամերիկայի Միացյալ Նահանգների աջակցությունը, որը որ դուք նույնպես, ինչպես ես նշեցի, տեսնում եք, մնացածը ասել այս պահին չեմ կարող։ Արցախի նախագահ Արայք Ալթունյանը օրերս Բացնամանկով դիմել էր ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինին, դրան հաջորդել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի հարցազրույցներից մեկը, որտեղ խոսում էր խաղապահ զորքեր տեղակայելու հայկական կողմի պատրաստակամության մասին։ Այս պահին ռուսական կողմից պաշտոնական արձագանք դեռևս չկա, սպասել նման արձագանքին։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ արձագանքը կլինի այն ժամանակ, երբ որ կլինի կոնկրետ լուծումներ կամ գործողություններ անելու հնարավորություն, համենայն դեպս հայաստանյան կողմերը իրենց դիրքորոշումը հայտնել են, և այդ դիրքորոշումները պարզ են, նրանցից որոշը դուք նշեցիք, մնացած արդեն պետք է մեր գործընկերները
արդեն, այսպես ասած, գնդակը իրենց դաշտում է, վերջի վերջո ես վստահ եմ, որ թե Ռուսաստանում, թե Ֆրանսիայում, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում բոլորը հասկանում են, որ այսօր Հայաստանը դարպասն է, այն ամրոցն է, որը որ կանգնած է միջազգային ահաբեկչության դեմ, և դա սպառնալիք է ոչ միայն Հայաստանի, ոչ միայն Արցախի համար, այլ նաև ամբողջ աշխարհի համար։